Բոլորին էլ հայտնի բան է, որ մենք միշտ գործել ենք համակարգից դուրս, ոչ մեկի կողմից չենք ֆինանսավորել, մեզ ֆինանսավորողը, մեր գործունեությունը ապահովողը միշտ էլ եղել են մեր աջակիցները, որպեսզի մենք շարունակենք մնալ անկախ եւ չենթարկենք ոչ ոքին, որպեսզի կարողանանք մեր գաղափարները իրագործել։ Հետևաբար շարունակելու ենք նույն ձևով, էլի մեր ֆինանսավորումը պետք է ապահովեն մեր աջակիցները։ Ես իհարկե հասկանում եմ, որ շատ ծանր է, որովհետև մենք սովորաբար մեր մեդիայի ծախսերը հոգալու համար, մեր քաղաքական գործունեությունը ապահովելու համար տարին մեկ անգամ անցկացնում ենք թելեթոն, այսինքն ստացվում է, որ այս տարի կլինի երկրորդը։ Հասկանում եմ, որ մեր աջակիցների համար ավելորդ բեռ է, բայց եթե այդպես է ստացվել եւ ինչ որ մի տարի պիտի ստացվեր, չէ՞, անպայման ինչ որ մի ժամանակ գալու էր, որ նաեւ համընկնելու էին ընտրությունները, եւ եթե ցանկանում են, որ մենք մասնակցենք ընտրություններին, եթե ցանկանում են, որ մեր քարոզարշավը ավելի արդյունավետ լինի, իհարկե դրա համար անպայման ֆինանսական միջոցներ են պետք, որովհետեւ ամեն քայլափոխը կապված է ֆինանսի հետ։